Այսօր փորձարկում ենք հարա Միմիլորից համեղ-համեղ ուտելիքներ։ Բացում ենք, ես կարողանայի այս բույրը ձեզ նկարագրել։ Ունենք այսպիսի մի բան, 2, 3, իսկ այստեղ ձեռնոցներ, անձեռոցիկ, բարբեքյու սոուս, սպիտակ սոուս։ Դուք սա տեսնում եք, տան կարտոֆիլը գնաց։ Վերցնում ենք լորիկին, թոնրի, ասեմ ինչքան համով է, թե հասկանաք դեմքիցս։ Երեխեք, ճիշտն ասած մոռացա ինչ պիտի խոսայի։ Տես խրխրտան հացից։ Չեմ կարող նկարագրեմ։ Գնացինք։ Սենց տարբերակ։ Մոտ պյուրեշկա է։ Շատ համով է, շատ։ Ցավով եմ ասում, բայց վերջինը։ Բրինձը։ Տեսնում եք, գնացինք։ Ժողովուրդ, չգնամ։ Ինչ կերա, շատ համով էր, շատ։ Բայց այն լորը ոնց որ թե էլի եմ ուզում։ Իմիջիայլոց լորի միսը շատ օգտակար է երեխաներին, այնպես որ նկատի ունեցեք։ Դե ինչ, սիրելիներս, Միմիլորը բոլորիդ վստահորեն խորհուրդ եմ տալիս, մի անգամ ընդամենը գնեք, փորձեք ու համոզվեք ասածներիս մեջ։ Այսօրվա համար այսքանը։ Пока-пока։